Ուզենայի հետաքրքրվել այնուամենայնիվ պատերազմը վարելու մասին հնչած մեկնաբանություններին և ներկայացված թերություններին, մասնավորապես զորակոչի դաթարը, որ հայտարարվեց, բարձրաձայնվեց, որ ձեր հրամանով է տեղի ունեցել զորակոչի դաթարը, այն պայմաններում և միաժամանակ դուք նաև մարտակոչով էիք հանդես գալիս, և Մարտունի 3-7-րդ վաշտի զինվորների ծնողները նաև ձեզ հետ հանդիպման ժամանակ բարձրաձայնել են, որ պատերազմի կազմակերպչական մի շարք նրբություններ, մասնավորապես, որ իրենց երեխաներին տարել են Հադրութ, Հադրութը հանձնելուց 2 օր անց. Ես կուզենայի այսպիսի նաև հարցեր մենք քննարկենք, որ հասկանանք մենք պատերազմը վարելու մասով ինչ թերություններ են ունեցել և արդյոք այդ թերությունները այն մակարդակի են, որ մենք հնարավոր է ունենայինք այլ ելք։ Եվ մասնավորապես կուզենայի հետաքրքրվել, հարցերս շատ են, բայց փորձեմ առիթը օգտագործել զին ծառայողների աշխատավարձերի մասով, որովհետև ես նաև գրավոր եմ ուղարկել հարցը, արդարացի դժգոհություն կա զինվորական ծառայություն իրականացնողների մոտ, որ քաղաքային պայմաններում աշխատող լեյտենանտ ոստիկանը ավելի բարձր է վարձատրվում, քան առաջնագիծը հսկող ըստ էության լեյտենանտը, և այդ անարդարությունը հասկանալի է, ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Նախ, ես կարծում եմ, դուք ձեր հարցին արդեն պատասխանեցիք, պատկերացնում եք մի իրավիճակ, ուղ եթերում մարտակոչով հանդես ես գալիս, հետո հենց ուղ եթերը դադարում, գրում ես հեռախոսը վերցնում, ասում եք դադարեցրեք, այսինքն այդ հայտարարության հեղինակը, նախ հայտարարությունը անհեթեթ է, և այդ հայտարարության հեղինակը մեծ պրոբլեմ ունի։ Եվ գիտեք, որ նա այդ պրոբլեմը, պրոբլեմն են նա, որ երբ որ նա բարձրաստիճան զինվորական լինելով փորձում էր հանձնել 7-րդ պաշտպանական շրջանը, ես այս դահլիճում ներկա մի շարք մարդկանց ներկայությա, կայացրել եմ որոշում, որի արդյունքում 7-րդ պաշտպանական շրջանը մինչև այսօր հայկական զինված ուժերի տրամադրության տակ է։ Եվ ընդ որում, ասեմ պատերազմի ընթացքում, դա միակ ռազմականին մոտ որոշումն է եղել, որը ես կայացրել եմ։ Եվ այդ մարդը, որը կիսա հիստերիկ վիճակում անթատ օրու մեջ հարցազրույց է տալիս և գեներալ գնդապետի ուսադիրներով իր հիմնական օպոնենտ է համարում կնոջը, դու գիտեք ում կնոջը, այդ մարդը ընդհանրապես կարծում եմ բազմաթիվ խնդիրներ ունի և բազմաթիվ բարդույթներ ունի, և ինքը դեռ շատ հարցերի պիտի պատասխանի։ Հիմա էլ ասում են, բան, ես որոշում եմ կայացրել, որ այ Սեր Սարգսյանը Լելե Թեփեն հանձնելա, ես ասել եմ գնացեք գրավեք, և այդ համատեքստում 700 զոհ ա եղել, կատարյալ անհետ հետություն, այդ օպերացիան առաջարկի հեղինակը եղել է գեներալ, այդ առաջարկը ընդունելի է համարել գեներալ, այդ առաջարկը կյանքի կոչելու հնարավորության գնահատումը իրականացրել է գեներալ, և որոշումը կայացրել է գեներալ, և ընդ որում ենպիսի գեներալ ներ, որոնք այդ պահին այդ որոշում իրականացնելու հնարավորություն ունեցել են։ Այո, այդ քննարկման խոսակցությունների մի հատվածին ես ներկա եմ եղել, ես մոդերացիա եմ արել խոսակցությունը, և սեփական կարծիք ընդհանրապես չեմ հայտնել, դա լավ տարբերակա թե վատ։ Ես հարցրել եմ, դու ինչ կարծիք ես, և ամենա բարձրաստիճանին եմ հարցել, դու ինչ կարծիք ես, ասել է լավ միտքա, որից հետո տվել է հանձնարականով ստացել է, ասել է գնատեմ իրադրությունը զեկուցեմ, գնատել է իրադրությունը զեկուցել, ասել է, որ այո, դա պետք է և կարելի է անել։ Ինչ վերաբերվում է պատերազմի դրվագներին, այո, բոլոր դրվագները պետք է քննվեն։ Ես պատրաստ եմ, սկսած իմ բոլոր գործողություններից, վերջացրած մնացածի բոլոր գործողություններով, բայց ես ուզում եմ ասել, որ դա պետք է լինի օբյեկտիվ քննություն, և ես անհրաժեշտ եմ համարում,
Ընդ որում ես ուզում եմ ասել, եթե չեմ սխալվում, հենց ձեր ասած դրվագով մենք ունեցել ենք կալանավորված անձ, բայց էլի բախվել ենք ինչքան երեք լսեցի պրոբլեմի, կալանավորված անձը դատարանի կողմից ազատ է արձակվել։ Դե չգիտեմ, դա պրոբլեմա թե արդարադատություն, այդ արդեն հետո կերևա։ Արձագանք։ Շնորհակալություն։ Եվ այնուամենայնիվ, պարոն վարչապետ, կառավարության ծրագրի մասով ես այս հարցը հետևողականորեն բարձրաձայնում եմ եւ ակնկալում եմ լուծում, բայց կարծում եմ այդ մարդուն իմիջայելով ծառջի անվանել 7-րդ պաշտպանական շրջանի արծիվ, թե ոնց էր հազարի տակ ուզում փախներ եւ բոլորին փախցներ այնտեղից։ Շարունակեք։ Չնայած արծիվները չեն վազում, չէ՞ ջայլամներն են հա։